2018 թվականից հետո մեր հասարակությունը այլևս եղ ու բրինձով ձեն տալու, 5000 դրամով ձեն տալու ու ընտրությունից ընտրություն ինչ որ մի աջակցություն ստանալով չի գնալու ընտրությունը ու չի գնացել արդեն իսկ։ Սա մարդկանց համար պրինցիպիալ է։ Ով կուզենա հրաժարվի խաղաղությունից։ Ոչ մեկը։ Իսկ ով է բերել այդ խաղաղությունը։ Ոնց ստացվեց, որ 30 տարի չկար այդ խաղաղությունը, այսինքն անընդհատ սահմանին զոհեր, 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 անընդհատ խնդիրներ, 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 ու մեկ էլ 25 թվականի օգոստոսի 8-ին նախաստորագրվում է այդ խաղաղության համաձայնագիրը, ու դա մինչև օրս պահպանված է։ Ու մեր ժողովուրդը, մեր հասարակությունը, այն մարդիկ, ովքեր ապրում են այստեղ, ովքեր ապրում են այստեղ, ովքեր իրավունք ունեն պահանջելու, որովհետև իրենք իրենց կաշվի, իրենց մաշկի վրա են զգացել եւ խաղաղությունը հիմա, եւ դրանից առաջ։